Ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ հորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրում սեփական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խռովել չկա, ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հողի մեջ այսքան օրտնություն չկա, այսքան բաստակած հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև և արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ուրիշ տեղ տեղահան եղած եկած ուսերով արագած ծարի ուսերին հենված սոսնատուն չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի քարի, ծառվի, ծակոսի, իմաչկերով իմաչկերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ. Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, ուր էլ լինեմ կգամ, եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ, եթե մինչև անգամ լույսը մարած լինի, վերջին հույսը քամին առած տարած լինի, առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ, մենության մեջ լացող երկիտ վրա, եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղկարած լինես, և համարած լինես, որ աշխարհում չկամ, եթե մինչև անգամ հողս մաղած լինես, եթե մինչև անգամ մտքով թաղած լինես, եթե մինչև անգամ ինձ վտարած լինես, վեր հուշերիդ վերջին խոնավ քարանձավից, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, և կճճաս հանկարծ տարօրինակ ցավից, կգամ գլուխ կլխի ու ձեր ձեռքի կտանք, լաց կլինենք մեռած մեղքիդ վրա, եթե մինչև անգամ հազար սարի ետև, հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած, տանջված լինեմ, միևնույն է կգամ, ինչ էլ լինի կգամ, չկանչես էլ կգամ, և կբերեմ ես քեզ ուրախություն մի մեծ, անակնկալ դարձիս իրողությամբ, կոտան ու կողոքու տարողությամբ, երազների կյանքի տևողությամբ, կգամ և կդառնամ գտած բախտի ժպիտ, և հավատի ժպիտ, տառապանքից մաշված, արտասուքից խաշված դեմքիդ վրա. Եթե մինչև անգամ մեջքս ծալված լինի, եթե մինչև անգամ ոտքս վառված լինի, և ճակատիս հազար հողմի հարված լինի, միևնույն է կգամ, ուր էլ լինեմ կգամ, գետնի տակից կգամ, մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ, կգամ ու թոփ կտամ հարթագողի փոշին շեմքիդ վրա։